իմ անունը ունի ունի 4 տարի ունի, այն էլ երկուսը կրկնվում է։ Մենք մեր երեխային սպասել ենք 13 տարի։ Իմ հոր կորուստը ես ապրել եմ իմ ամբողջ տարիների ընթացքում, ես սկսել եմ գիտակցել։ Ասում են՝ դու ում տղեն ես։ Ես չգիտեի ինչ ասեմ, իմ այրիկս ամուսնացավ, ունեմ մեկ քույրիկը, իմ այրիկս գալիս էր տատիկիս մոտից ինձ վերցնում էր հանգստյան օրերին։ Դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք, ձեր կինը ձեր որդին եւս։ Ես ճիշտ եմ հասկանում, որ թեև մինչև հիմա չեք մեկնել, հիմա այդպիսի մտքեր կան։ Շատ անսպասելի էր, որ դուք նման քայլ արեցիք, ուղիղ ասոցացվեցիք քաղաքական ուժի հետ։ Կառավարություն, թե ժողովուրդ, ընդունում եմ ժողովրդին, իրենց ամեն մի կաթիլ արյունը մեզանից է գնացել, բայց մենք իրավունք չունենք սկավոր դառնանք ազգովի։ Մոտ 25 տարի է Երևանը տեսնում եք պատուհանից։ Ամեն մի բակի շուն իմ վրա հաչացել եք, իմ ասած անկալվելի է ուղակի, որպես սովորական մի հայ ռաբիզ երկիչ իր ասած։ Թաչան ես ինչ ես ասում, ով կտա տենց փող, առասում է աղբեր, պտի տան։ Մի վերջո կասեք, որքան արժի Թաթայի այդ ելույթը։ Մեզ աջուրքով պետք է արվեստին ատմացանքով վերաբերվել։ Դուք արվեստագետ եք։ Ես արվեստի աշխատող եմ, ռաբոտնիկ իսկուստվա, ռաբիզ։ Լայֆրումի այս թողարկումը բացառիկ է, քանի որ մեր հյուրը գործունեության 25 տարվա ընթացքում այս ձևաչափի հարցազրույց չի ունեցել։ Լայֆրումում այսօր Թաթա Սիմոնյանն է։ Ողջույն Թաթա։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, որ համաձայնեցիք հարցազրույց տալ, որովհետև գործունեության այսքան տարվա ընթացքում դուք հազվադեպ հարցազրույցներ եք ունեցել, իսկ այս ձևաչափի հարցազրույց առհասարակ չեք ունեցել։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Ճիշտն ասած, հիմա ես մի քիչ վախեցա, ես չգիտեմ, ես ի՞նչ ձևաչափ է։ Ես ուղղակի համաձայնել եմ ձեզ հետ հարցազրույցի, միգուցե ես էլ ինչ-որ բաներ ունեմ ասելու։ Շատ վախենալու չի, ուղղակի ավելի անմիջական ձևաչափի հարցազրույց է, որը այսքան տարվա ընթացքում հարցազրույց չտալու պատճառը որն է։ Ես ուղղակի չեմ սիրում, ոնց որ բնավորությանս գծերն է, որ ինձ խանգարում է։ Կարող ենք նստել խոսել, բայց երբ որ արդեն տեսախցիկներ են, բանեն, ես կաշկանդվում եմ։ Հայտնությունը ձեզ շատ է կաշկանդել, նո դա պայմանավորված է ձեր բնավորությամբ, եթե օրինակ կան մարդիկ, որոնք այդպես փորձում են աստղային կյանք ստեղծել, ձեր պարագայում դուք ուղղակի կաշկանդվում եք հանրային ուշադրությունից։ Այս առումով հայտնությունը ձեզնից ավելի շատ բան խլեց, թե տվեց ձեզ։ Ես հենց սկզբից ասեմ, որ ես շնորհակալ եմ իմ ճակատագրին եւ Աստծուն, որ ես այս մարդն եմ, ինչ որ ես կամ։ Հայտնի լինել այդ շատ հաճելի բան է, բայց ունի նաև իր դժվար կողմերը։ Մի քիչ դժվարություններ ունեմ։ Ես այդպեսին եմ եղել դեռ փոքրուց, ես այդքան էլ չեմ սիրել։ Ես սիրել եմ մարդկանց, բայց նոր ծանոթություններ, օտար մարդկանց շրջապատներ, այդքան էլ չեմ սիրել փոքրուց։ Ես մի փոքր տենց կաշկանդված եմ այդ առումով միայն։ Ես գիտեմ, որ այդ կոմպլեքսը գնում է դեպի մանկություն, եւ ձեր մանկության ժամանակ եղել է մի իրադարձություն, որը ձեզ տպավորել է, երբ տրամվայի մեջ տեսել եք հայտնի դերասաններից մեկին։ Ես երբեք չեմ ողանա այդ դեպքը։ Շատ էր լինում, որ ես դասերից փախնում էի, նստում էի մի հատ տրամվայ կամ տրոլեյբուս կամ ավտո, չգիտեմ այդ ժամանակ ինչ պատա էր, ու գնում էի, պտտվում էի դրանով, մինչև ժամանակս անցներ։ Եվ տեսա շատ ճանաչված մի դերասանի, որի մասին չեմ ասի, անունը չեմ տա, որ ինձ շատ հուզեց, ինքը տրամվայում նստած էր, ձմեռ էր, կծկված էր, ընդ տրամվայի ներքևի մասերում տաք հոսանքներով ինչ-որ բաներ կան, խողովակներ, ինքը մոտիկ էր նստել դրանց, ուզում էր տաք լիներ, իջավ այն թատրոնի մոտ, որտեղ որ աշխատում էր։ Երբեք չէի ուզի տեսնել այդպես իրան, ինձ համար չսազեց։ Ես իրան միշտ ֆիլմերում ներկայացումների ժամանակ եմ տեսել։ Ես չեմ ուզում, որ որովիցե մեկը ինձ տեսնի այդպես մի օր։ Ես դրանից կոմպլեքսավորվել եմ ու երբեք չեմ կարող ինձ համոզել, որ այդպեսին լինի ինչ որ մի հատ արտիստ, որին մարդիկ տեսնում են էկրաններին կամ բեմի վրա ու ինքը գնա, ասենք, խանութից մածուն առնի կամ կաթ,
կամ մի բանով ոտով գնա տուն։ Մոսկվայում մենք անցնում էինք ու հպարտորեն մի քանի ռուս ընկերներ ունենք, ասեցին, որ սա Ալլա Պուգաչևայի տունն է, այստեղ այն ապրում։ Ես կուզեմ, որ մերոնք էլ հպարտանան, տեսնելով, որ իրենց արտիստները ապրում են լավ բնակարաններում կամ առանձնատներում։ Պետք է այդ մի քիչ էլ բնավորության գիծ լինի։ Մի անգամ ես մի ընկերոջ էի գնացել հանդիպելու, մեքենայով մոտիկացա, այդ ժամանակ իմ մեքենան BMW էր։ Մինչև ես մոտիկացա իմ ընկերոջը, իրանից մի քանի քայլ հեռու երկու հատ տղա ինձ ճանաչել են, ու մեկը մյուսին ասել է, հա լավ, հասկացանք, երկիչ է, ուրեմն պտի BMW քշի։ Այդ բանը չեմ ուզում մեր մոտ արմատներ ինչ-որ գցի։ Ես ուզում եմ ուրախանանք մեկս մեկի հաջողություններով։ Ինքս այդպես եմ ապրում և այդպես էլ շարունակելու եմ։ Ոչ բոլորն են կարողանում քաղաքավարի լինել, իրանց էլ չեմ մեղադրում։ Ես չեմ ուզում, որ մեր արտիստներին ինչ-որ վատ բաներ ասեն։ Չգիտեմ, ես հիմա այս հարցը օգտագործեմ ու մի հատ էլ բան ասեմ, վերջերս շատ-շատ տարբեր էին կարծիքները, այս քաղաքական հարցերով մի քիչ դժվար էր, որոշ արտիստներ որը կեր փորձեցին բարձրաձայնել իրենց կարծիքը, շատ-շատ վատ էր ինձ համար, երբ ես երբեմն կարդում էի արտիստների մասին, միանգամից իրանց մասին վատ էին գրում, միանգամից մոռանում էին, որ իրանք տարիներով երգել են իրանց համար, շատ վատ բարեր, ինչ-որ անհայրենիք, չգիտեմ ինչ, պետ չի, մենք բոլորս նույնն ենք, մենք բոլորս իրար քույր և եղբայր ենք, սենց ընդհանուր առմամբ, մեր երակներում նույն արյունն է ասում։ Թաթա, քանի որ խոսեցիք այդ քաղաքական անցուդարձի մասին, որից շոու բիզնեսը անմասն չի մնում, տեսեք, դուք երկար տարիներ եղել եք ասպարեզում և երբեք նույնիսկ շենքի ճարտարապետության մասին կարծիք չեք հայտնել։ Միշտ զերծ եք մնացել որևէ հարցի մասին կարծիք ասելուց, որը ուղղակի կամ անուղղակի կառնչվի քաղաքականությանը։ Բայց եկավ 2018 թվականը և հեղափոխության օրերին դուք մի անգամից երկ թողարկեցիք, շատ անսպասելի էր, որ դուք նման քայլ արեցիք, որովհետև եթե կային մարդիկ, որոնք տարիների ընթացքում իրենց կարծիքն էին հայտնել, որևէ դիրքորոշում էին հայտնել, դուք երբևէ որևէ տառ ասած չկայեք այդ թեմայով, ինչու նման քայլի գնացիք։ Եթե այդպիսի երանգ են տվել այդ երկին, էլի ոչինչ չունեմ ասելու, ես էլի պատասխանատու եմ իմ արածի համար։ Դուք չշատ ճիշտ եք նկատում, ես քաղաքականությունից հեռու եմ, բայց ես չեմ կարող չունենալ իմ կարծիքը, որի իրավունքը նույնպես ունեմ, բայց չեմ էլ կարծում, որ ես իմ կարծիքը ամեն օր ամենտեղ պիտի ցանկացած առիթով հայտնեմ։ Հիմա պատկերացրեք, մենք 2 միլիոն ենք, բոլորս վերկենանք մեր կարծիքները հայտնենք, այդ էլ ճիշտ չի այդքան։ Երկն էլ շատ տարբեր մեկնաբանությունների արժանացավ։ Բայց եթե ուշադիր լինեն, ես միայն գովերգել եմ այդ հեղափոխությունը, որովհետև երևի դա պետք էր արդեն, ոչ մի վատ բան, ոչ մի պախարակող կամ մի, չգիտեմ, ավելորդ խոսք նախկինների մասին, ոչ կարող եմ ասել, ոչ ինձ թույլ կտամ, ոչ էլ տեսել եմ իրանցից վատ բան անձամբ ես ինքս, բայց իմ կարծիքով ժողովուրդը եթե այդ թափով ոտքեր կանգնել, ես չէի կարող լռել։ Այդ երկը ծնվեց մի քանի րոպեների ընթացքում և 2-3 օրվա ընթացքում ձայնագրեցինք, բայց այստեղ իմ համար միայն ժողովրդի գովքն է եղել, որ մեր ժողովրդը կարողացավ այսպես մի ամուր լինել, մի բռունցք դառնալ, ոչ մի անձնական նկատառում չեմ ունեցել երկի մեջ, ոչ նախկին ղեկավարության նկատմամբ ունեմ որովիցե ինչ-որ բաներ, որ իրանց պետք է ասեի, չեմ ասե, ոչ ներկայիս ղեկավարության, կառավարության մասին ունեմ որևէ բաներ։ Երկիս մեջ մենակ գովերգել եմ մեր ազգին, ուրիշ ոչ մի բան։ Գովերգել եք մեր ազգին, բայց իրադարձությունը հեղափոխություն էր, այսինքն երկի թիրախը հեղափոխություն էր, իսկ հեղափոխությունը արդեն քաղաքական իրադարձություն է։ Մտավախություն չունեիք, որ այսքան տարի լռել եք և այդ պահին թողարկելով այդ երկը դուք ուղիղ ասոցացվեցիք քաղաքական ուժի հետ։ Ես հարգում եմ կառավարության բոլոր ինստիտուտները, սակայն երբ հարցը կանգնած է այսպես, կառավարություն թե ժողովուրդ, ես ընտրում եմ ժողովրդին, ես ժողովուրդ եմ,
ես միայն պահանջող եմ կառավարությունից, խնդրող, պահանջող, պահանջատեր, որպեսզի այնպեսի երկիր իմ համար ապահովի, որ ես այդտեղ լավ զգամ ու ես էլ կարողանամ իմ գործով ուրախացնել թե երկրին, թե երկրում ապրող մարդկանց։ Այդ երգում մի այսպիսի արտահայտություն է կանոմ, այսքան ուրախ չէի տեսել հորս ու մորս, և դրանից մոտ 2 տարի հետո մեր երկրում իրավիճակը գլխի վայր շրջվեց, այսինքն մենք ունեցանք պատերազմ, և եթե այն ժամանակ այդքան ուրախ չենք տեսել, նաև տարիներ հետո այսպիսի սուկ չենք տեսել պատերազմի իմաստով։ Շատերը այն ուրախությունն ու այս սուկը դնում են ուղիղ հակադրության մեջ։ Դուք դրանց միջև դրամաբանական շարունակություն տեսնում եք, թե ոչ, ես չեմ, թե ես ասում եմ, որ ես իմ երկը միայն հեղափոխությանն եմ նվիրել։ Փառք Աստծո, որ այդպիսի մեկնաբանությունները քիչ են եղել իմ երկի հետ կապված, բայց մի քանիսը կան, որ հիմա էլ են հերդ ու մերդ ուրախ, դեռ կա մի քիչ ավելի կոպիտ։ Ես ասեմ, որ իմ ծնողներից ոչ մեկ չի տեսել այդ հեղափոխությունը, իմ ծնողները շատ ավելի շուտ են հրաժեշտ տվել այս կյանքին, և ես ի նկատի չեմ ունեցել իմ ծնողներին, ես ի նկատի եմ ունեցել բոլորիս ծնողներին, որովհետև իմ աչքով եմ տեսել, թե ինչքան տարիքային տարբերությամբ մարդիկ կային, երեխաներ, երիտասարդներ և տարեցներ, և իմ ծնողների տարիքի մարդկանց ես ուրախ եմ տեսել։ Ոչ էլ տխուր եմ քննադատության համար, ինչը մեզ չի սպանում, մեզ ուժեղացնում է, և այդ քննադատությունը, եթե առողջ է, ինձ համար ավելի օգտակար է, բայց մենակ կարամ ասեմ մի բան, որ այդ երգը եղել է ժողովրդի համար, թե ինչ կլներ հետո ես չգիտեի, ինչ եղավ, ցավում եմ այնպես, ինչպես բոլոր հայերն են ցավում, հենց այդ մարդկանց համար, ովքեր որ այդպես դեպքերի ժամանակ որոցը մի երգ է իրանց պետք, ես օրինել եմ մեկ ուրիշ երգ, որը կոչվում է «Բժիշկ դեղդին իմ վերքին»։ Ես ստեղծագործող մարդ եմ, ինչ ասես կարող եմ գրել, կարող եմ սխալվել իմ կյանքում, ինչպես բոլորը։ Արվեստի մեջ արվեստով ապրող մարդիկ ավելի են հակված սխալվելու, բայց հիմա ես փորձում եմ ոչ թե լինել այն անսխալ, որովհետև չեմ կարող, փորձում եմ հնարավորինչապ քիչ սխալներ անել։ Ես հարցազրույցից մի քանի օր առաջ օրեր շարունակ լսում էի ձեր երգերը, լսում էի նաև տեքստերը, հասկանալու ինչի մասին եք ավելի շատ գրում նաև վերջին շրջանում, և ձեր երգը հայելին ինձ մի փոքր զարմացրեց, ինչի, որովհետև առաջին հայացքից քեֆային երգ է, բայց երբ լսում ես տեքստը, այլ թաթա ես տեսնում այդտեղ։ Մի քիչ ավելի բողոքական տեքստ կարծես լիներ, և ինչ որ առումով նաև այսօրվա իրադարձությունները կարծես արտացոլեր, այն իմաստով, որ այնտեղ մի այսպիսի տողեր ունեք, հա, որ չեմ հասկանում ինչ է կատարվում այս աշխարհը, ուր է գլորվում, և երկրորդը, որ ինձ տպավորել էր, մի այսպիսի բան եք ասում այնտեղ, որ որևէ մեկս այս աշխարհից որևէ բան չենք տանելու, բայց այդ տեքստը ձեր մյուս տեքստերից շատ էր տարբերվում, ինչպես ծնվեց այդ երգը։ Մթնոլորտը ինձ վրա ազդում է, ես կարող եմ ինչ-որ ազդեցության տակ մի բաներ հորինել, ես որևէ կերպ փորձել եմ, ով որ իմ երգը կլսի, իրանց ասեմ, շատ կարճ է այս աշխարհում մեր կյանքը, պետք է, չգիտեմ, որևէ կերպ թեթև տանել, պետք է իրար սիրել, իրոք հայելու պես մի բան էլ կա, եթե ես մեկին ժպտամ, ինքն էլ ինձ պիտի ժպտա, եթե ես իրան, չգիտեմ, լեզու ցույց տամ, ինքն էլ ինձ պիտի լեզու ցույց տա, չէ՞։ Ես ավելի շատ սիրո թեմաներ եմ սիրում, բայց այս բաները, որ եղել են իրադարձությունները, ինձ ստիպում են տենց բաներ գրել, հիմա տա Աստված, որ ես սկսեմ նորից ավելի բան, թեթև բաներ գրել, չնայած այլ է թեթև, ռաբիզը, ռաբիզը թեթև է, պետք է թեթև տանել, բարերը միգուցե մի քիչ ուսուցողական իմաստել ունեն իրանց մեջ այդ խոսքերը, բայց տեմպը էլի մեր պարային ռիթմն է, ռիթմը պարային է, և ստեղ էլ երևի մի բան կա, որ պետք է հասկանանք, որ այս ամեն ինչը եղավ, ունեցանք զոհեր, Աստված հոգիները լուսավորի մեր բոլոր երիտասարդ կամ ոչ երիտասարդ զոհերի, որ մենք տվել ենք, իրանց ամեն մի կաթիլ արյունը մեզանից է գնացել, բայց մենք իրավունք չունենք սկավոր դառնանք ազգովի, մենք պետք է ընդհակառակը ապրենք, շտկենք մեր մեջքը, մենք պետք է նորից վերականգնվենք,
Շատ են եղել աշխարհում պատերազմներ, գնացել են, պարտվել են, հետո հետ են դարել մի երկու տարի, չգիտեմ, ավելի հզորացել են, գնացել են, հաղթել են, էլի կհաղթենք, մի օրը կգա կհաղթենք, թող երբեք պատերազմ չլինի, թող հաղթենք ավելի բանակցությունների սեղանի շուրջ։ Միգուցե ես հիմա ասենց հանգիստ նստած, հանգիստ դիրքով եմ, հանգիստ տեղից եմ ասում ես ամեն ինչ, էդ էլ կա, բայց նենց չի, որ ես չեմ կորցրել հարազատ կամ բարեկամ, ընկերոջ, զավակ, շատ բաներ մենք մեր ընտանիքի հետ միասին կորցրել ենք, բայց պետքա շտկենք մեր մեջքը, պետքա նորից վերականգնենք մեր սերը նախ մեր ինքներս մեր նկատմամբ, պետքա հարգենք մեզ, պետքա չսպասենք ուրիշները մեզ հարգեն, սիրեն, մենք որ մեզ հարգենք, սիրենք, ուրիշների հարգանք ու սերը արդեն կարծում եմ ավտոմատ կլինի, եթե չլինի էլ մեր սերը մեզ հերիք կլինի։ Մենք մի ժամանակ մեզ միշտ համեմատել ենք Փյունիկի հետ, ինչպես մենք Մոխիրից նորից վերածնվեցինք, բան։ Մենք էլի կանենք այդ բանը, մենք էլի ոտքի կկանգնենք, մենք էլի ամուր կկանգնենք մեր հողի վրա, կարծում եմ մենք դեռ խելացի կլինենք, կմեծացնենք մեր տարածքները, բայց դրա համար պետք է իրար սիրենք, պետք է իրար հարգենք։ Դուք տարվա կեսից ավելին Հայաստանում չեք լինում, բայց ես 3 տեղեկատվական համակարգերում փնտրեցի, դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք, ձեր ընտանիքի անդամները, ձեր կինը, ձեր որդին եւս Հայաստանի Հանրապետության քաղաքացի են։ Հետաքրքիր է, նախ դուք որևէ այլ երկրի քաղաքացիություն եւս ունեք, թե միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք։ Այո, միայն Հայաստանի Հանրապետության։ Եվ երկրորդը, դուք միշտ խոսել եք այն մասին, որ դուք ունեիք ամերիկյան երազանք եւ ժամանակին, երբ դուք Հայաստանում եք ապրում, ամերիկան ձեզ ոգեշնչում էր, ունենալով բոլոր հնարավորությունները դուք չօգտվեցիք Հայաստանից արտագաղթելու հնարավորությունից։ Ինչն էր պատճառը? Դա շատ ողջունելի է, բայց նաև հարց է առաջացնում, տեսնելով, թե ինչպես են մարդիկ մեծ մասամբ օգտագործում իրենց ունեցած բոլոր հնարավորությունները մեկնելու։ Հա, ճիշտ եք ասում, Միացյալ Նահանգները եղել են իմ մանկության երազանքը, ես շատ եմ երազել, շատ եմ ոգևորվել նահանգներով, շատ եմ ոգևորվել այնտեղ ապրող երգիչներով, երբ արդեն որոշել էի, որ պիտի երգեմ։ Շատ ուրախ եմ, որ կարողանում եմ գնալ գալ, շատ առաջարկություններ են եղել, ես չեմ էլ բացառում, որ ամեն ինչ հնարավոր է, ոչ մեկ չգիտի վաղը ինչ կլինի, բայց եթե նույնիսկ ես լինեմ որովհետև մի օտար երկրի քաղաքացի, ինչ որ մի օր, մեկա ես շատ եմ սիրում ճամփորդել, ես իմ տարվա կես անպայման կարծում եմ կանցկացնեմ Հայաստանում, ինչպես հիմա եմ անում, չգիտեմ, հիմա ինչ որ բաներ եմ խոսում, որ չգիտեմ տենց բան կլինի թե չլինի։ Ես ուզում եմ փաստով խոսենք, փաստն այն է, որ դուք առ այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք, փաստն այն է, որ այս տարիների ընթացքում դուք չափից շատ եք եղել Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ կարող եք արդեն լինել նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի, բայց չեք օգտվել այդ հնարավորությունից։ Ձեր երեխան Հայաստանում է գնացել դպրոց, ձեր ընտանիքը Հայաստանում է ապրել, այսինքն այն տարբերակը չի եղել, որ ձեր ընտանիքը տարվա մեծ մասը եղել է Ամերիկայում։ Ոչ, այդպես չի եղել։ Հիմա եթե վաղը իմ տղան որոշի, որ ինքը ուզում է գնա ինչ-որ Ամերիկայում սովորի կամ ապրի, որովհետև այնտեղ արդեն ունենք շատ թվով մեծ քանակությամբ բարեկամներ ու ընկերներ, ավելի շատ ընկերներ, եթե ինքը որոշի, ես ինչ կարող եմ անել, այդ ամեն ինչ կփոխի իմ կյանքում նույնպես, միգուցե մենք բոլորս տեղափոխվենք, բայց ես ծնվել մեծացել եմ Երևանում, փառք Աստծո, մինչև հիմա այստեղ եմ ապրում, փառք Աստծո, կարող եմ բավարարել իմ այդ ցանկությունը ամերիկյան, գնում եմ, գալիս եմ այստեղ ամերիկյան ընկերներից եմ կարոտում, գնում եմ այնտեղ, կարոտում եմ Հայաստանի ընկերներին ու ընտանիքիս անդամներին, մի խոսքով, միտեղ մնալ ես չեմ կարող, փոփոխություններ կարծում եմ կլինեն, որովհետև մեծանում է իմ զավակը եւ ինքը պիտի որոշի իր ապագան, եթե ինքը որոշի, որ այստեղ ամենալու կմնա այստեղ, եթե որոշի ուրիշ տեղ, մենք ստիպված պիտի լինենք ուրիշ տեղ գնալ։ Իսկ իր ցանկությունները հիմա ուր են տանում? Իր ցանկությունները ինքը սիրում է մնալ Երևանում,
Դեր երկրորդ կուրսում ա, կրթությունը պիտի ավարտի այստեղ, տենց ա մտադրված, ամենայն դեպս, առաջ աստված, չգիտենք ինչպես պիտի լինի, չեմ էլ ուզում տենց ցավալի տանենք մենք, հիմա որ մի հատ ֆրանսիացի ֆրանսիայից վերակենում գրում ա Ամերիկայում ա սկսում ապրել իր ամենացած կյանքը, ոչ մի ֆրանսիացի դրանից վատ չի զգում. Բայց դե գուցե որովհետև Ֆրանսիայում այդ տեմպերով չի արտագաղթու ու Ֆրանսիան այդքան չի թուլանում։ Չի, այդ պրոբլեմը ոնց որ մենք ունենք։ Մեր մոտ մի քիչ դա ավելի մի փոքր բանն է, խորն է գնում։ Բայց դրան էլ ուզում եմ թեթև նայել։ Եվ մենակ դրանով չի, որ մենք պիտի մնանք այստեղ, որպեսզի ապահովենք ստեղի բնակչության քանակությունը, ես ուզում եմ մեր երիտասարդներին խորհուրդ տամ, որ շատ երեխեք ունենան, որ մենք էլ մեկ-մեկ թողենք նրանք մի քանի ամսով, կարողանանք դուրս ու մեզ հանգիստ գալ, իմանանք, որ ստեղ շատանում ենք։ Ես ճիշտ եմ հասկանում, որ թեև մինչև հիմա չեք մեկնել, հիմա այդպիսի մտքեր կան։ Դժվարանում եմ հիմա կոնկրետ պատասխանել այդ հարցին, մտքեր կան թե չէ, բայց որ փոփոխություններ են լինում և փոփոխությունների հետ ես էլ եմ ստիպված լինում փոփոխվել երբեմն, սենց մի հատ բան կա, լատիներեն ա, tempora mutantur, ethnos mutantur in illis, ժամանակները փոխվում են, մենք էլ փոխվում ենք իրենց հետ։ Ես չգիտեմ ինչքան հիմա ճիշտ արտասանեց ես լատիներենը, ինձ իմ բժիշկը գերն ա սովորացրել, չգիտեմ ինչ կլինի, ամենայն դեպս ես ապրում եմ Հայաստանում, ապրում եմ Հայաստանով, մինչև այսօր այդպես ա եղել։ Եթե վերադառնանք Հայաստանում ձեր ապրելակերպին, դուք մոտ 25 տարի է Երևանը տեսնում եք պատուհանից, դուրս չեք գալիս առհասարակ զբոսնելու, խանութ գնալու մասին, սրճարան գնալու մասին խոսք չկա, դուք Երևանը տեսնում եք ձեր մեքենայի պատուհանից, ձեր տան պատուհանից, ստուդիայի պատուհանից, որքանով է սա բարդացնում ձեր կյանքը, որովհետև ինչ որ առումով կարծես դուք բանտարկված լինեք ձեր հարազատ քաղաքում, ստացվում է որ դուք ապրում եք եւ չեք ապրում Երևանում միաժամանակ։ Մի քիչ խիստ հնչում բանտարկված, ես ունեմ մի քանի տեղեր, ուր այցելում եմ երբեմն ճաշելու։ Բայց դուք խիստ սահմանափակ եք ինչ որ տեղ գնում։ Շատ սահմանափակ, այո, ես հարցնում եմ իմ ընկերներին կամ մեր տան անդամներին, ասում եմ ինչպիսին է այս մոլը ներսում, այս խանութը ինչպիսին է իրա մեջ, այս կինոն ինչպիսին է, այդպես հարցնում եմ, մեկ-մեկ ինձ ասում են, բայց միևնույնն է, ինձ Երևանը այդքան տեսնեմ, չտեսնեմ, ինձ համար այսօր արդեն կարևոր չի, Երևանը իմ մեջ է, Երևանը ես միշտ զգում եմ, բայց երիտասարդ տարիներին, պատանի տարիներին, այսինքն մինչև 20-20-ականի տարեկան, շատ եմ թափառել իմ Երևանում, դատարկ գրպանով երկար տարիներ, միշտ թափառել ենք Երևանով իմ ընկերների հետ, ամեն մի ծառն ու քարը ինչ ճանաչել են, ամեն մի բակի շուն ինձ վրա հաչացել է իր կյանքում, նենց որ Երևանը ես այսօր կարող եմ սենց հեռվից էլ սիրել, ես կարողանում եմ հեռվից սիրել, մեկ-մեկ գիշեր ա լինում, մեքենայից իջնում եմ մի հատ ինչ-որ տեղ, ասում եմ ստեղ քայլեմ մի քիչ, բայց հետո ասում եմ ինչ քայլեմ, լավ արդեն դրան հետ եմ սովորել, չգիտեմ, սիրում եմ Երևանը, բայց այտենց չեմ դժվար տանում, երբ որ բացակայում եմ Երևանից, ընկերներ ունեմ, որ մի օր չեն կարողանում ուրիշ տեղ մնալ, միգուցե իրանք ինձնից ավելի շատ են սիրում կամ ուրիշ կերպ են սիրում։ Ձեր ընտանիքի անդամները դրան ինչպես են վերաբերում, որովհետև ձեր ընտանիքի անդամները եւս դրա տուժողն են դառնում, այսպես ասած, քանի որ իրենց հետ որևէ տեղ չեք գնում։ Բողոքի թեթև ալիքներ երբեմն լինում են, բայց իրանք էլ ինձ են երևի հասկանում։ Մի անգամ, երբ պիտի գնայինք մի տեղ, մի հատ մեր ռեստորանային համալիրներից մեկը, ինչ-որ առիթ էր, և իմ տղան մի 6-7 տարեկան էր երևի, ասեցի տուր ձեռքդ, պիտի մի այդքան տեղը քայլեինք, ինքը այնքան հպարտ էր այդքան տեղը, մի 15 մետր տեղ էր, ես զգացի, որ ինքը շատ հպարտորեն ա քայլում, շատ ափսոսում եմ տենց պահերի, որ ես չեմ կարողանում ընտանիքի հետ,
գնալ ինչ որ մի հատ տեղ սրճարանում նստել։ Կարող եմ իհարկե գնալ, բայց չեմ սիրում տենց, կամ պիտի գնամ ցուցադրեմ ինձ նստեմ, կամ հետո մարդկանց տեսնում եմ, պիտի բոլորին բարևեմ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, չի լի, չէ՞ գլուխս կախեմ, սենց ասեն ես ո՞վ արես իսկ երկիջը եկել նստել ոչ մեկ, ես ոչ նայում, ոչ բարևում։ Իսկ տենց էլ ես չեմ կարող գնալ ինչ որ միտեղ բոլորին բարև ձեզ, նստեք երեխեք, չենք ինձ նստած ենք հաց ուտ, չի ստացվի ինձ մոտ։ Դուք երկար տարիներ նույնիսկ դպրոցում փորձել եք թաքցնել, որ Ադամը ձեր որդին է։ Հետաքրքիր է, Ադամը դրան ինչպես էր վերաբերում։ Շատ հանգիստ, իրան էլ ենք ասել, ինքն էլ գիտի, ինքը ամենտեղ չի ասում, դա հիմա արդեն գիտեն, այդ փոքր ժամանակ, որպեսզի ինքը ավելի հանգիստ լիներ, բան, ոչ մի ինչ-որ վատ բաներ չեն եղել, ով իմացել է, բայց մի քիչ իրանց հանգստությունն է կորում, թե տղայիս, թե կնոջս, աշխատել ենք, որ դեմքով իրանց չճանաչեն, խանութ են մտնում, այս ես մեր երկի արի, բայց դու պետք է առնես, չի ուզում առնի, այդ բանը գնի այդ օրը ձեր բերի, բայց ստիպված գնում է, ամաչում է բան, մի քիչ կոմպլեքսներ է իրանց մոտ լինում, չեմ ուզել, որ դասատուները իմանան ու ինչ-որ ես իմանան, որ ինքը իմ տղանա իրան ավելի ուրիշ աչքով նայեն, ես փորձել եմ անել այնպես, որ ինքը ավելի ինքը իր անձը ունենա, ինքը լինի, էլի պարզային տղանա, բայց թող չգնա ասի ես մարդը տղեն եմ, այ ինչ անենք։ Բայց արդյոք իր մեջ էլ որոշակի կաշկանդվածություն արդեն չի ձևավորվել, այն առումով, որ… Լինում է մեկ-մեկ երեխեքի հետ կռիվերանում, բաներան փոքր ժամանակ, իր մայրիկին է բողոք է ասել, սա այդ պապայի պատճառով, թե չէ ես սենց կանեի, նենց կանեի, բայց ոչինչ, թող պապան հանգիստ կյանք է սիրում, թող ինքն էլ տենց հանգիստ կյանքով ապրի։ Դուք ինչ-որ առումով փորձել եք ձեր հարազատներին պաշտպանել հասարակական այդ կարծիքներից, ուշադրությունից, բայց արդյոք այդ պաշտպանության մեջ ինչ-որ առումով չեք վնասել, որովհետև նույն երեխան ինչ-որ տեղ գնում է, ինքը ուզում է պատմել իր ընտանիքի մասին, բոլորը պատմում են, խոսում են եւ ինքը պետք է լրի։ Չեմ վնասել, եթե իրանք վնասվել են, ուրեմն այդ փոքր թեթև վնասներ են եղել, որովհետև տենց բողոքներ ինչ-որ կոնկրետ մինչև այսօր չկան, Ադամը այսօր արդեն մեծ է, իր կուրսեցիները գիտեն, որ ինքը իմ տղան արդեն էդի չի լինի թաքցնել, ես այն ժամանակ եմ ուղղակի թաքցրել, որ ինքը երեխա ժամանակ կոմպլեքսներ չունենա։ Որքանով եք խիստ իր հետ։ Չգիտեմ այդ խստությունա թե չէ, ես միշտ պահանջել եմ, որ ինքը լինի չափի մեջ, չափը անցնող մարդկանց չեմ սիրում ես, ուզում եմ, որ ինքը միշտ լինի պարկեշտ, նորմալ, տղա էլի մի քիչ գժոյա, բոլորս էլ տենց իր տարիքում տղաներս այդպիսին ենք եղել։ Ձեր ընտանիքը 32 տարեկան է արդեն, այսքան տարի համատեղ կյանքը ինչպես է կարողացել ճիշտ բալանսի վրա պահել, որովհետև երբ որ արտիստը հաճախ բացակայում է տանից, դա հաճախ խնդիրներ է առաջացնում ընտանիքում, շատ կանայք չեն համակերպվում այդ գաղափարի հետ, ձեր դեպքում որքանով է դա խնդիր ստեղծել կամ գուցե չի ստեղծել ու ինչպես է կարողացել ընտանիքը ամուր հիմքերի վրա պահել։ Ինչպես դուք ասեցիք, 32 տարի, հա, արդեն 32 տարի է, այս վերջերս 30 էր, ոնց անցավ տարավ, էդ էլ թռնում են տարիները, մինչև այսօր ամեն ինչ կարգին է, փառք Աստծո, ես ասեմ, որ մենք ավելի դժվարություններ ենք ունեցել, մենք մեր երեխային սպասել ենք 13 տարի, եւ այդ 13 տարին, որ մենք կարողացել ենք իրար հետ համատեղել մեր կյանքը, արդեն մնացած տարիները, երբ մեր երեխան ծնվեց, արդեն ավելի հեշտ էին, հետո այդ բացակայությունները միգուցե դրականորեն են ազդել, եթե հիշում եք դեպքեր եղան այս COVID-ի ժամանակ, որ մարդիկ մնացին տանը, իրար հետ ամուսինները շատ դեպքեր եղան, որ բաժանվեցին, հիմա չգիտեմ կարող մենք էլ գոհար հետ ամեն օր տանը լինեի, կռիվներ անեինք, մենք էլ հիմա բաժանված, բայց միգուցե իմ բացակայությունները օգնել են, որ մեր ընտանիքը մնացել է, մեր կապը ամուրը մնացել, միգուցե բացակայել են, կարոտել ենք, եկել ենք, բան, սենց, կարող օգնել է, մի խոսքով մինչև այսօր փառք Աստծո, մենք իրար հետ ապրում ենք մեր համատեղ կյանքը, ճիշտ է բացակայությունները իմ շատ են, բայց գոհարն էլ արդեն դրա մասին մտածելու ժամանակ ոնց որ չունի,
իր տղային ամեծացնում եւ դատելով իր բողոքներից իր տղան մի քանի հոգու տեղա իրան տալիս իր դժվարությունները լվանալը կամ ինչերը այնպես որ չեմ խանգարում ես իրանց Թաթա, ես անկեղծ ասած մինչև հարցազրույցը մտածում էի խոսել այս մասին, թե չխոսել, բայց քանի որ դուք խոսեցիք, ինձ իրավունք վերապահեմ շարունակելու թեման, դուք 13 տարի սպասել եք ձեր երեխային եւ դա շատ ընտանիքներում իսկապես խնդիր է ստեղծում։ Ինչպես այդ ամեն ինչը անդրադարձավ ձեր ընտանիքի, ձեր հարաբերությունների վրա, որովհետև շատ զույգ էր, ուղղակի չեն դիմանում այդքան ժամանակ իրար հետ երեխայի սպասելու, յուրաքանչյուրը գնում է իր ճանապարով։ Նորից այդ կարծիքին եմ երևի, միգուցե ինձ իմ ճամփորդությունները մեզ ավելի օգնեցին, մենք իրար հետ չէինք այդ ամբողջ ժամանակ, ես ամիսներով բացակայում էի Միգուցե դա մեզ օգնեց կամ միգուցե չգիտեմ ինչ էր այդ ժամանակ ճայել էինք մտածում էինք ես ավելի շատ երևի իմ կարիերայի հետևից էի ընկած ավելի քիչ էի լինում Հայաստանում մի խոսքով անցան այդ տարիները ես հիմա չեմ կարողանում հիշել որ ուզում եմ հիշել թե մենք ո՞նց էինք հաղթահարում ձանձրույթը երկուսով այդ 13 տարիների չեմ կարողանում հիշել միայն մտածում եմ որ միգուցե իմ բացակայությունները մի քիչ կոտրել են։ Խոսքը ոչ թե ծանրույթի է, այլ այդ էմոցիոնալ սպասման մասին է, որովհետև հատկապես երբ ինչ-որ մի բան շատ եք ուզում եւ չի ստացվում, էմոցիոնալ առումով մի քիչ ավելի դժվար է դառնում։ Այո, դժվար էր։ Գնում էինք բժիշկի։ Լուսակի Գյորգի քիմիչի մոտ են գնացել առաջին անգամ եւ ինքը մեզ հուսադրեց եւ հետո ունեցանք այս մեծ լուրը, այս մեծ աղետիսը։ Որ մենք պիտի երեխա ունենանք։ Ու աղջիկ։ Բոլոր բաները ցույց են տվել գոհարին, որ պետք է աղջիկ ունենա, ես գտնվում էի Միացյալ Նահանգներում, սենց այդտեղ լուսը բացվում էր, զանգում էի գոհար, գնա մի հատ բժիշկի, էխոյի, գոհար գնում էր, գալիս աղջիկա, ես սենց ճամպրուկներով աղջիկա, աղջիկա շորեր որնա, գույները սախ, սենց ձեր նման սիրում, վարդագույնի մեջ։ Հետո ծնվեց մեր տղան, ինքը իր առաջին մի տարեկանի բոլոր շորերով վարդագույն էին։ Դրամատիզմը շատ էր, պատկերացրեք, ես մենք պայմանավորվեցինք, որ երեխան պիտի ծնվի նույն օրը, որը որ ես պիտի գամ Միացյալ Նահանգներից։ Ես իջել եմ օդանավակայան ու արդեն երեխան ծնվել է, ինձ ասեցին աչքդ լուս, բայց գիտես ինչ ա ծնվե։ Որտենց ասեցին ես մի վարքյան բան եղա, բոլորս գիտենք, որ աղջիկ ա, որ ասեցին տղայ ա։ Չգիտեի արդեն ինչ ասեի, կատակեցի, ասեցի, բայց այս աղջկա շորերը ինչ եմ անելու ես կա։ Դուք իրականում սեռային նախընտրություն ունեիք այդ ժամանակ, թե՞։ Դե, տենց մարդ չկա, որ չի ուզում, որ իր առաջնեկը տղա լինի, որ հետո ինքը հանգիստ լինի, հետագայի համար արդեն աղջիկ։ Ես շատ ուրախ էի եւ արդեն ընդունել էի Աստծոց այդ պարգևը նույնպես, որ աղջիկ պիտի ունենամ։ Շատ մեծ ուրախությամբ ընդունել էի, սակայն հարյուրապատիկ եւ հազարապատիկ եղավ ուրախությունս, երբ պարզվեց, որ սխալմունք ա եղել այդ բաները եւ մենք ունեցանք արու զավակ։ Թաթա, հետաքրքիր է այդ էմոցիաները, երբ իմացաք, որ բալիկի եք սպասելու, այդ էմոցիաները ինչպիսին էին, որովհետեւ տարիներ շարունակ սպասել եք, չի ստացվել, գուցե եղել են նաեւ հուսահատության պահեր։ Գիտեք ինչ, ես չգիտեմ, էդ էլ է փոքրուց։ Ես իմ էմոցիաները այնպես եմ սովորել թաքցնել, որ նույնիսկ ես ինքս արդեն մեկ-մեկ չեմ հասկանում, թե ինչ ապրեցի։ Ես արտաքուստ շատ հանգիստ մարդ եմ, բայց իմ ներսը այդպեսին չի։ Իմ ներսում շատ խառնաշփոթ իրավիճակ է։ Ես ուղղակի սենց ինձ դարձնում եմ այսպեսին։ Եվ այսպեսին ես ավելի հեշտ եմ ապրում կյանքը։ Ձեր կյանքը ինքնին հեշտ չի եղել եւ գուցե դրա հետ եք սովորել թաքցնել ձեր էմոցիաները։ Միգուցե։ Ձեր հայրը ավտովթարից մահացել է, երբ դուք մեկ ամսական չկայեք դեռ։ Այո։ Ես 25 օրեկան էի, բայց ավելի ցավալի է, որ ինքը 24 տարեկան էր։ Ես հիմա որ ուզում եմ պատկերացնել մի 24 տարեկանի, դե երեխայա էլի իմ համար 24 տարեկանը։ Դա էլ իմ կյանքի հետ պահանել շատ դրամատիկա եղել, ճիշտ է ես այդ բաները չեմ ապրել։
իմ տատիկս է ապրել այդ ամեն ինչը։ Իմ տատիկս մինչև իր կյանքի վերջը այդպես էլ սկում էր իր զավակի մահը։ Եվ հենց դա է, որ երևի ես էլ չեմ ուզում, որ այդպիսին լինի ամբողջ ազգը։ Անհատը կարող է, անհատը իր զավակի է կորցնում, չգիտեմ, հարազատը, անհատը կարող ամբողջը, բայց ազգովի սկալ չի կարելի։ Միգուցե դրա համար է, որ իմ մոտ այդ տենց մի հատ հակառակ բանը առաջանում, պաշտպանողական, որ ուզում եմ հնարավորինչապ շուտ ուղենք մեր մեջքը և թոթափենք մեր վրայից այս ծանր, սկո, սև վարակույրը։ Իսկ ձեր կյանքի վրա ինչպես է առադարձել ձեր հոր բացակայությունը, իր կորուստը դուք չեք զգացել, որովհետև շատ փոքր եք եղել, բայց հետագայում դուք զգացել եք իր բացակայությունը։ Այո, ես հետագայում այդ բանը գիտակցել եմ տարիների ընթացքում, ասենք չգիտեմ, 5 տարեկանում այլ կերպ, 10 տարեկանում այլ կերպ, 18-20 տարեկանում այլ կերպ։ Ես իմ հոր կորուստը ես ապրել եմ իմ ամբողջ տարիների ընթացքում, երբ սկսել եմ գիտակցել։ Եվ հետո այդպես հասկացել եմ, որ վերջ, այսքանն էր, այսքանը հասկացա, ես հասկացա, որ ես չեմ ունեցել հայր։ Երեխա ժամանակ հիշում եմ, ասում էին, «Էս մեկին դու ում տղեն ես, էս ինչի, դու ում տղեն ես», ինձ որ հարցնում էին, ես չգիտեի ինչ ասեմ, իմ հորը ճանաչում էին, չեն ճանաչում, այտենց կոմպլեքս էր իմ մոտ։ Հետո ուրիշ կոմպլեքս, ուրիշ տարիքում, երբ որ այն տարիքում ես, երբ քո ընկերները իրենց պապաների թևութիկունքը զգում են միշտ իրենց կողքին, այդ ժամանակ ուրիշ էլի այտենց զգացողություն է։ Տարիների ընթացքում կյանքի նկատմամբ իմ ձևավորված փիլիսոփայությունը փոխվել է նաև իմ ընկալումը իմ ծնողներիս մահվան կամ կյանքի հետ կապված։ Ձեր անձնագրային անունը Ալբերտ է, դա նույն անունն է ձեր հայրիկի անունն է, իր անունն էլ է Ալբերտ եղել, բայց ձեր մայրը ձեզ Թաթա է կոչել, և դուք այսպես ասում եք, ես այդպես էլ Ալբերտ չդարձա։ Դրա մեջ կարծես երկրորդ իմաստ էլ լինի այն իմաստով, որ ձեր հայրիկին չնմանվեցիք, թե գուցե ես սխալ եմ ընկալել։ Չէ, ես Ալբերտ ասելով ուզում եմ ասել, որ այդպես ուրիշ ձևի է հնչում, էլի Ալբերտ անունը։ Էյնշտեյն ա եղել Ալբերտ, միգուցե էլի ուրիշ, բայց Ալբերտը մի տեսակ ա հնչում, էլի։ Իսկ Թաթա ինձ ավելի ա սազում։ Ես իմ ամբողջ ճակատագրով ավելի Թաթայի նման եմ, քան Ալբերտի։ Թաթան էլ ինչ է, իսկ անուն էլ չի, մամաս տենց ասել ա ուղղակի։ Իմ անունը ունի չունի 4 տարի ունի, այն էլ երկուսը կրկնվում են։ Բայց ինձ լրիվ բավականացնում է, ինձ Թաթասկի չեն էլ ասում, իմ մտերիմները այդ վերջի անել են արդեն, խզել, Թաթ են ասում դրանով, վերջանում գնում է։ Ալբերտ եղա ես դպրոցական տարիներին, 10 տարի, իմ դասընկերները, դասընկերուներս ինձ Ալբերտ էին ասում, Աբո, էլ ինչ, Ալիկ։ Ըստ ձեր ճակատագիր է փոխվել անվան փոփոխության հետ։ Մեկ-մեկ հավատում եմ տենց բաների, որ անունը կարա ազդի մարդու ճակատագրի վրա։ Եթե իմ տղան ուզենա իր երեխայի անունը դնի Ալբերտ, ես կտրականապես դեմ կլինեմ հաստատ։ Իմ պապան թող ինձ այնպես չնեղանա, Աստված իր հոգին լուսավորի, ոչ մի անձնական բան, բայց չեմ կարծում, որ այդ անունը առանձնապես լավ ա եկել մեր ընտանիքի վրա։ Միգուցե ես հենց Թաթա եղա, դրա համար փրկվեցի, մինչև այսօր ողջ առողջ եմ։ Ձեր հայրիկի հետ ձեր հարաբերությունները, այսպես ասենք, վիրտուալ են, այսինքն երևակայական դաշտում դուք ամեն դեպքում ունեք իր մասին որոշակի պատկերացում այն պատմություններով, որոնք ձեզ հասել են ձեր տատիկի, մայրիկի միջոցով։ Հետաքրքիր է, ինչպիսի կերպ արեք ստեղծել նրա համար, ու արդյոք դուք նրան նմանություն ունեք, թե ոչ։ Ես իմ հայրիկի մասին շատ քիչ տեղեկություններ գիտեմ, որովհետև տատիկս բավականին քչախոս ա եղել այդ առումով։ Մայրիկս և մայրիկիս ընդհանրապես բարեկամները, իմ բարեկամները մայրիկիս կողմից, իրան ճանաչել են ընդամենը 1 տարի,
որովհետև 1 տարի է տևել իրենց ամուսնությունը, մինչև ես ծնվեցի, այտենց այդ դեպքը եղավ։ Իրանք նույնպես առանձնապես բաներ չէին կարող ինձ պատմել։ Ասել եմ, որ շատ հանգիստ համեստ մարդ է եղել, մարդ, որ նա ջահել տղա եղել 24 տարեկան։ Նկարներ ունեմ, գեղեցիկ երիտասարդ է եղել, բարձրահասակ, թիկնեղ, Կապուտաչյա, իմ պապած և հորաքույրս զույգ էին, հորաքույրս վերջերս մահացավ, Լուսահակի հորաքույրս, իրանք զույգ էին և երկուսն էլ իրար շատ նման են եղել, Շեք ու Կապուտաչյա, իմ տատիկն էլ էր այդպիսին, ով ինձ մեծացրել է, լավ տղա է եղել, էլի բոլորը սիրել են իրան, երբ որ ինքը մահացել է, այդ նոր տարվա գիշերը եղել այդ վթարը, նոր տարվա գիշերը մեր հարևանները պատմում էին, որ իրանք բոլորը իրանց ամանորյա սեղանները հետ հավաքել են և մեր բակում ոչ մեկ նոր տարին այդենց այդպես չի նշել, ոնց որ պատրաստվում էին նշել։ Դուք նշեցիք, որ ձեզ ձեր տատիկն է մեծացրել, այսինքն դուք հետո ձեր մանկությունը անցել է ձեր տատիկի հետ, թե ձեր մայրիկի հետ։ Տատիկիս հետ անցել իմ մանկությունը, մայրիկս ասեցի, որ իրանք շատ երիտասարդ էին, 1 տարի էր ամուսնացած էին, մայրիկս հետ վերադարձել է իր ծնողների տուն, դրա համար ես ունեցել եմ 2 բակ, որտեղ մեծացել եմ, մեկը հայրական բակը, որը կոչվում է Ուպրավլենի, մեկը մայրական, որը կոչվում է Կրիվոյ։ Այդ 2 բակերն էլ ինձ համար շատ հարազատ են։ Ես իհարկե Կրիվոյում ապրել եմ 16 տարեկանից և ավելի գիտակցական կյանքն է անցել այնտեղ, ունեմ հրաշալի ինկերներ այդ բակում։ Ոնց են կիրակնորյա հայրիկներ կամ մայրիկներ լինում, մայրիկս գալիս էր տատիկիս մոտից ինձ վերցնում էր հանգստյան օրերին, դպրոցից ազատ օրերին, տանում էր իր մոտ, շատ մանկությունս այդենց բան չի եղել, տխուր չի եղել, ես շատ լավ բարեկամներ, շատ լավ զարմիկներ, զարմուհիներ եմ ունեցել և ուրախ ապրել եմ, տխուր էր միայն տանը, երբ մենակ էինք ես ու տատիկս, այդ ժամանակ մի փոքր տխուր էր։ Կարոտ չկար մայրիկի հանդեպ, որովհետև երեխան ամեն դեպքում, փոքր տարիքում, ինչ-որ առումով նաև կախում ունի, հայրիկից, մայրիկից, հայրիկը գիտեիք, որ զոհվել է, մայրիկին միայն հանգստյան օրերին էիք տեսնում։ Չէ, այդպես բան չկար, որովհետև ոչ թե միայն հանգստյան, չէ, այդպես չէ, որ միայն հանգստյան օրերին էիք տեսնում։ Տատիկս և մայրիկս միշտ պահել է իր կապը, տատիկս միշտ սպասում էր, որ մայրիկս մի 2 շաբաթը մեկ պիտի գա մեր տուն, ու ուղի մեր պահարանում դրված բանը, տատիկս շատ էր սիրում, երբ մայրիկս գալիս էր և ինքը իր ձեռքով պահարանում շորերը ուղում էր բաներանում, մայրիկս միշտ գալիս էր գնում էր, ուղղակի ինձ չէր կարող միշտ տանել, որովհետև դպրոց էի գնում, բացակայություն չեմ զգացել ես մայրիկի։ Իսկ քույր եղբայր ունեք։ Մայրիկս 13 տարի հետո ամուսնացավ և ես ունեմ քույրիկ, հիմա ապրում է Ֆրանսիայում։ Հիշում եմ, որ իմ մորաքույրները, քեռիներս մայրիկիս համոզում էին, որ ամուսնացի ես տղեն, լավ տղա, մայրիկս ամուսնացավ, այդ մարդն էլ հիմա չկա Աստված հոգին լուսավորին, ու ունեմ այդ մի քույրիկը, որ հիմա ապրում է Ֆրանսիայում, կապի մեջ եմ։ Այդենց էլի, եղբայրը միշտ անտարբեր է, քույրիկը միշտ ավելի հոգատար։ Եթե վերադառնանք ձեր ստեղծագործական գործունեությանը, հետաքրքիր է, երբ ասացիք, որ ձեր հայրը մահացել է նոր տարվա գիշերը, իմ ասոցիացիան միանգամից եկավ, որ ձեր առաջին հիթը, որը ձեզ մեծ հայտնիություն բերեց, Եվս եթերում հեռարձակվել է նոր տարվա գիշերը և դա կարծես 2 դեպքում էլ ձեզ համար ճակատագրական է եղել, առաջին անգամ վատ, երկրորդ դեպքում լավ առումով։ Ես չէի անդրադարձել երբեք դրան, չեմ մտածել այդ մասին, բայց հետաքրքիր բան ասեցիք հիմա։ Ձեր գործունեությունը սկսվեց սրանից ուղիղ 25 տարի առաջ, նոր տարվա գիշերը, գործունեությունը սխալացցի, ձեր հայտնիության ճանապարհը սկսվեց նոր տարվա գիշերը ձմեռ պապի մասին երգով և դուք միշտ ասում եք արթնացավ, հասկացավ, որ հայտնի եմ, մի գիշերում հայտնի դարձա։ Սպասում եք, որ մի գիշերում ձեր կյանքը կարող է այդպես փոխվել։ Չէ,
Ես այդ ժամանակ աշխատում էի Դվին ռեստորան որպես երկիչ, եւ չէի աշխատում, ինձ մի հատ ընկեր զանգեց, Ռուսաստանում ապրում, ասեց, ստեղ մի հատ փոքրիկ համերգ եմ ուզում կազմակերպեմ, ձմեր պապի մասին երգ մի հատ լներ, բան։ Ես տպավորվեցի, հորինեցի այդ երգը, հույսեր ունեի, բայց որ կլինի այդպես, չէի կարծում։ Այդ ժամանակ ես նույնիսկ հեռուստացույց չունեի մի հատ, հեռուստացույց գնացի առա հենց այդ օրը, որպեսզի երեկոյան կարողանամ դիտել այդ բանը։ Նայեցի, էլի չեմ իմացել ոչ մի բան, քնել եմ հագիստ ինձ համար, առավոտյան ես մեքենա չունեի, բան չունեի, գնում էի բան Դվին աշխատելու, տեսա մարդիկ նայում են, այդտեղ մտաներս բոլորը արդեն ու ես ինչ արիր, ես մի խոսքով կամաց-կամաց այդ բանը սկսեց գիտակցությանս մեջ ներծծվել, որ ես արդեն այդ մարդը չեմ ինչ սրանից 24 ժամ առաջ էի, ավելի քիչ 12 ժամ։ Դուք այդ շրջանի մասին խոսելիս նշում եք, որ հայտնի դարձակ գրպանում կոպեք չունենալով։ Մի քիչ չափազանցնում եմ, ռեստորանում աշխատում էի, ռեստորանը նենց որ փողը մի անգամից գալիս է, մի անգամից գնում է, ու առավելևս այդ տարիքում երիտասարդ, տենց էր, դատար գրպանով էինք ընդհանուր առմամբ։ Ես ուզում եմ մի փոքր հիշենք այդ տարիները, ու այդ ամենից հետո նոր գանք այն կետին, որում դուք հիմա եք, որովհետև ձեր հիմքը այն ժամանակ էր, երբ դուք ունեիք դատարկ գրպան, բայց միևնույն է, հավատում էիք, աշխատում էիք և վստահ այսպես առաջ էիք գնում, ինչպիսին էին այդ տարիները ձեզ համար։ Տարիները կարծում եմ ես անց եմ կացրել պայքարելով, ուղղակի պայքարել եմ իմ տեղի համար այս արևիտակ որպես երկիչ, չկար գումար, բայց պետք էր գործիք, այսինքն պետք էր հայթայթել այդ գումարը, որպեսզի ունենանք գործիք։ Ասպարես ստուդիա, ամեն օր ոտով ես ու պրոֆը գնում էինք, ընդեղից մեզ հետ էին ուղարկում նորից, ասում էին պտտվեք, գնացեք, երբ որ լավ երգել կսովորեք, այն ժամանակ կգաք։ Հետագայում ասպարես ստուդիայի տնօրենը Դավիթ Օանջանյանը, իմ շատ սիրելի, երևի մի 15 տարի աշխատեց մեր խմբում որպես հարվածային գործիքներ երաժիշտ, շատ է իրան հիշացնում, ասում է, հիշում ես ոնց էիք ինձ ու պրոֆին հետ ուղարկում, ինքն էլ ձև էր գտել շատ ճիշտ, ասում էր, որ ես տենց ձեզ հետ չուղարկեի, դուք տենց լավը չէիք դառնա հետո։ Պարտություններ մեծ չենք ունեցել, ունեցել ենք թեթև հիասթափություններ համերգային դահլիճների առումով, որ այդքան էլ մեր ուզածը չի եղել, որովհետև ստացվեց այնպես, որ մեզանով սկսեց ամեն ինչ, ով ուզում էր համերգային գործունեություն ծավալեր, ասենք համերգ դներ Ռուսաստանում կամ Եվրոպայում միտեղ, մեզ էր կանչում, ասում էր, առաջի անգամ եմ ես այդ գործը անում, ասում էինք, այ ախպեր ջան, չի լինի գնաս ուրիշին կանչես, ասում էր, չէ, մենց առաջի անգամ ձեզ պի կանչեմ, որ գոնե հաջողություն ունենամ։ Մի խոսքով շատ բան էր մեր վրա կոտրվել, բայց ուրախ ենք եղել, շրջագայել ենք ամբողջ աշխարհում մեկ, ուրախացրել ենք մեր հանդիսատեսին, վստահ եմ, որ կգան նորից լավ ժամանակներ, նորից կվերանա այս ամեն ինչը, հիվանդություններ, վարակներ ու տարբեր տեսակի միկրոբվիրուսներ, և մենք նորից կապրենք ուրախ կյանքով, դա Աստված։ Մինչև այդ համաշխարհային շրջագայություններին հասնելը, դուք աշխատում էիք ռեստորանում, դուք արդեն ամուսնացել էիք, ստեղծել էիք ձեր ընտանիքը, որի հանդեպ նաև պատասխանատվություն ունեիք, ու կյանքն այդքան հեշտ չէր, որովհետև այն ժամանակներում, երբ ձայնագրելը նույնքան հեշտ չէր, որքան օրինակ հիմա է, հիմա տեխնիկան է փոխվել, միջոցներն են փոխվել, եղել են էտապներ, երբ հանձնվել եք։ Չէ, ես հանձնվող մարդ չեմ, ես ընդհանրապես չգիտեմ ոնց են հանձնվում, հանձնվելը ինչա չգիտեմ, կատակով շատ եմ ասում, չգիտեմ, որ մեկ ինձ ասի, մի հատ հանելուկ եմ ասում, կարաս պատասխանես, ես միանգամից ասում եմ հանձնվում եմ, ատենց հանձնվում եմ, բայց եթե մի բան եմ որոշել, ես հանձնվելու մասին չեմ մտածում, եթե մի բան որոշում եմ,
բայց հիասթափության պահեր եղել են։ Ինչի հետ էին դրանք հիմնականում կապված։ Հեչ պարտադիր չի, որ դրանք իմ հետ լինեին կապված, իմ անձնականի։ Նույն մեր երկրի վիճակների հետ կարային լինեին հիասթափություններ։ Երբեմն շատ ինձ անճար եմ զգում, որովհետև իմ լեզուն միայն հայերենն է, ես միայն Հայաստանում եւ հայ ազգի մեջ չեմ ճանաչված, բայց կան ճանաչված մարդիկ, մեր հայ ազգի ներկայացուցիչներ, ովքեր աշխարհով մեկ են ճանաչված եւ ինչ որ բաներ են ասում, ինչ որ բաներ են անում, իրանց ասածը ինչ որ ազդեցություն ունի։ Ես երբեմն շատ եմ ցավում, որ իմ ասածը ընկալվելու է ուղղակի որպես սովորական մի հայ ռաբիզ երկիչի ասած։ Եվ դրա համար ոչ էլ այդքան բաներ ինձ թույլ եմ տալիս խոսել։ Դուք այն մարդկանցից եք, որը շատ հանգիստ ասում է ռաբիզ երաժշտություն առանց կաշկանդվելու, կարծես այդ եզրույթի հետ բավականին հաշտ եք։ Ամեն դեպքում ռաբիզ ասելով մարդիկ դրա մեջ դնում են բացասական իմաստ եւ ձեզ ռաբիզ երգիչ ասելով դրա մեջ նաեւ բացասական կոնտեքստ են դնում։ Չեք վիրավորվում։ Թակարակը, ուզում եմ ինձ վրա վերցնել ինչ որ բան, եթե ունեն ասելու։ Եթե ունեն հարցեր, ես փորձում եմ նույնիսկ պատասխանել, ես փորձում եմ արդարացնել ռաբիզներին ընդհանրապես, այսինքն իրանց գործունեությունը։ Ես կտրականապես դեմ եմ այդ ոչին մեր հիմնականում որթե գրած մեր երկրում, որ ռաբիզի դեմ պայքարում են։ Ինչ նշանակում ռաբիզի դեմ պայքարում են։ Այսի երաշտությունը, ասենք այդ հիմնարկությունը, եթե չլներ ռաբիզ, Общество работников искусства, եթե դուք չեք հիշի, այդ անունը չէր լինի, չէ՞սա մեր փոփ երաժշտությունը կմնար, որովհետև Գուսան Շերամը, Գուսան, չգիտեմ, Հավասին, Գուսան Ջիվանին, իրան ժամանակ չկար այդ ռաբիզ հիմնարկությունը, իրանք ոչ մեկ կոնսերվատորիա չեն ավարտել, մարդիկ էին իմ նման, երգ էին հորինում երգում, իրանցից շատերը նույնիսկ հարսանիքներ էին գնում, հարսանիքներով փող էին աշխատում։ Տեսեք, ռաբիզի իմաստը ոչ թե հարսանիքին երգել չերգելն է, այսինքն շատերը ռաբիզ ասելով ոչ թե նկատի ունեն, որ դուք հարսանիքին եք երգում, դա կամ համերգասրահում եք երգում, հիմա այդ ամեն ինչը շատ-շատ է խառնվել, այլ երաժշտական ոճի մասին են ավելի շատ խոսում, այսինքն ձեզ ձեր ընկերներից շատերին մեղադրում են հայկական մեղեդին աղավաղելու մեջ, մեղադրում են տեքստերի համար։ Խոսում եմ տեքստերի առումով, միգուցե ես կհամաձայնվեմ, բայց երաժշտական առումով, եթե սխալ են, ինչ որ սխալներ են նկատում, թող ասեն, բայց ես մեկ-մեկ տեսնում եմ, որ գիտեք ինչպիսի մեղադրանքներ են հնչում, ասում եմ կալկալոցներով է երգում, այդ կալկալոց, որ ասում են, գիտեք, ես իմ մոտ ինչ տպավորություն, ասում մարդը չգիտի ինչ բառ ասի դրա փոխարեն, կալկալոց չի, այդ մաներա է, այդ մելիզմա, ձևա, հիմա ես երգիչը մի քիչ խորն անում այդ բաները, մելիզմները, այն մյուս երգիչը մի քիչ ավելի մակերեսոյն անում, այս մարդը նստում է, ինչ որ մի հատ մարդ, սենց ձեր այդ հարցազրույցին, ինքը որոշում է, որ այս կալկալոցը հայկական է, այս կալկալոցը ադրբեջան, այս կալկալոցը վրացական, այսի թուրքական է, ով ինքը որ նստել է որոշում է, հիմա հույները երգ են երգում, կամ բուլղարացիները, բան, ռումինացիները, ես մի քիչ ուզում եմ շեշտեմ նրանց հիշեմ հիմա, ովքեր մի քիչ արևելյան շեղումներ ունեն, ոչ մեկ իրենց չի գնում մեղադրում, ասում խեղեք թուրքական կամ արաբական, ի՞նչ է նշանակում թուրքական, ով է ասե, որ այդ թուրքերինն է, ով է ասե, որ այս լադը, չգիտեմ, հիմա լադերի անունները ես էլ տենց լավ չասեմ, Բայաթի Շիրազը, թուրքերինն է, ով ասել, որ միակ թուրքերը պետք է լադի մեջ ստեղծագործեն, կամ ադրբեջանցի, կամ պարսիկները, ընդհակառակը նույն Սայատնովան բոլորի համար է գրել։ Իսկ դուք հայկական մեղեդին ուսումնասիրել եք մարակրկությամբ։ Ես չգիտեմ ինչ է հայկական մեղեդին, ես հայ եմ, իմ ծնողները հայ են, իմ պապերը հայ են, ես ծնվել եմ Հայաստանում և ստեղծագործում եմ, մի հատ երգ եմ գրել, ասենք այդ ձմեր պապիի երգը, հիմա սա հայկական է, թե թուրքական է, թե ինչական է, ես կարամ այդ երգը խնդրեմ իմ ռաբիզ ընկերներից մեկը, նրանց երգի լավ խաղերով, բաներով, այդ նույն իրանց ասած կալկալոցներով, մարդիկ ասեն էս ի՞նչ է բան։ Այսինքն ես ձեզ երաժշտությունը նաև ազգություն չի ճանաչում։ Ըստ իս,
Երաշտությունը ունի ազգություն, բայց չունի սահմաններ։ Հիմա մեր այս մի սարի վրա, հələ թող այս սահմանները մի հատ գցեն, հասկանանք։ Մեր հովիվը նստելու է, կամ այն վաղ նստել, հիմա կարող է այնպես չի։ Այն ժամանակ իր համար նվագում էր սրինգով, կարող ասես ձեռը դնում էր, բանին երգում էր, բարձր սարում։ Այն մյուս դիմացն էլ թուրքն էր նստած հովիվը կամ ադրբեջանցին, այլ իր երգները։ Մեկը մեկից մի բան են սովորել, երաժշտություն ունեն զբանը, մարդիկ նստում են երաժիշները, իրար հետ ինչ-որ ջեյմ սեյշններ են անում, մեկը մեկից մի բան սովորում է, մեկը մեկից։ Այսինքն, եթե ես որոշեմ մի հատ բան օգտագործեմ, իսպանական մի հատ թեմա իմ երգերի մեջ, երկրիցս մեկի մեջ, ոչ մեկ չի ասի, ես ինչ չես արել իսպանական, բայց եթե թուրքական, որովհետև լարված է, բայց չեմ ուզում տենց լինի։ Թուրք ենքան երաժիշտներ կան այսօր ընդունում եւ երկու ձեռով սենց բան են մեր հայ երաժիշտների մոտ։ Մերոնք էլ շատ-շատ երաժիշտներ կան, որ ասում ենք, էսի լավն է։ Հիմա որ լավն է, ոնց ասես, երաժշտությունը լավն է։ Մի կարող է մի հատ բան կար, թուրքի ադրբեջանցիների բաններ ինչ որ մշակույթի նախարարն չեն Բյուլբյուլ օղլին ինչ որ բաներ էր խոսացել ավելորդ, որ ավելորդ բաներ է խոսում, էլ երաժիշտը ո՞րն է, ես իրան որպես երաժիշտ չեմ, բայց այն մյուսը կլարնետիստ է կամ գարմոնիստ է, իրանք սիրում են դրան, երաժիշտը հայերի մասին ոչ վատ բան է խոսում, ոչ բան, նվագում է իր համար, լսում եմ դուրս գալիս է, ճիշտ է, ներկուստ ես էլ եմ ասում դե սրանց սենց ընենց մի բաներ, բայց մեկ է երաժշտությունը ինչ անես, մենք էլ արևելքի ժողովուրդ ենք, մենք նես չի, մենք շատ ենք մեզ ուզում ցույց տանք իբր մենք Եվրոպա ենք, բան ընդհակառակը մեր բախտը նենց է բերել, որ մենք համ եվրոպական մշակույթն ենք կարողանում լավ ընկալել, համ արևելյան, եվրոպական ոչ մի ազգ մեր նման չի կարող արևելյան երաժշտությունը հասկանա, ընդհանրապես եվրոպացիների համար արևելքը ոնց են ասում, Վաստոկ ձելը տոնկը է, չէ՞, ցանկացած արևելցի կգնա կսովորի դասական երաժշտություն, բայց հլա թող մեկը գա նույն այդ դասական գործիքով, ասենք կլարնետը դասական գործիք է, չէ՞, հլա թող փորձի մեր կլարնետիստներից մեկի պես փորձի մի հատ նվագի, այտենց մի հատ արևելյան գործ, մի հատ փորձի, ինքը կարող ասի, ես այս գործիքի հնարավորությունները չեմ իմացել, իսկ մեր տղեկը գնա սովորեն ցանկացած դասական գործ նվագեն, ես ինձ արևելքցի եմ զգում, ես արևելքի երաժշտությունը լսում եմ հաճույքով, դա ինձ չի խանգարում սիրել դասական երաժշտություն, ես դասական գործեր էլ կան շատ-շատ սիրում եմ, Շոպենի, Լիստի ստեղծագործությունները, Մոցարտին եմ համարում մի քիչ Ռաբիզին մոտիկ, թեթևա, շատ հավանում եմ։ Իմ սիրած գործերից է օրինակ Լուսնի սոնատը, ես շատ ինձ մի խոսքով ինձ Ռաբիզ լինելը երբեք չի խանգարել սիրել դասական երաժշտություն։ Ջազային էլ շատ լավ գործեր կան, սիրում եմ լիքը, ես պատանեկության տարիներին շատ եմ տարվել ռոք երաժշտությամբ, շատ եմ սիրել։ Որևէ քեֆ չի անցնում առանց ձեր երաժշտության, ձեր երաժշտությունը այո կարող է ստադիոններ լցնել, ձեր երաժշտությունը մեծ մասսայականություն է վայելում, բայց որպես երաժիշտ, որպես արտիստ, արդյոք ցանկություն չունեք երաժշտությամբ նաև կրթելու։ Ինչու ոչ, բայց միայն իմ սահմաններում, իմ չափի մեջ, իմ բարձրության թրիչքի արտիստները կարան ինձնից սովորեն, իմ նման ռաբիզները, եթե մի բան լավ արել ենք, ստացվել է, կարան սովորեն անեն, կարող են իրանք իրանց անեն։ Հասարակությանը կրթել ձեր երաժշտությամբ հազար չեմ պատրաստվում, ես ընդհանրապես ոչ մեկի կրթել իմ երաժշտությամբ, ես փորձում եմ մենակ ուրախացնել իմ երաժշտությամբ։ Դուք ձեր գործունեությունը սկսեցիք ռեստորանից, բայց ժամանակի հետ հասակ հեռուստատեսության, ռաբիզ ոճի երգիչներ կան, որոնք այդպես էլ չհասան հեռուստատեսություն, սակայն տարիների ընթացքում մենք նկատեցինք հակառակ տենդենսը, եթե ժամանակին երգիչները, որոնք երգում էին ռեստորանում, ձգտում էին դեպի հեռուստատեսություն, տարիներ անց մարդիկ, որոնք հեռուստադեմքեր են, սկսեցին ձգտել դեպի ռեստորան, տեսանք նաև մարդկանց, որոնք կամահրանքով էին խոսում ռեստորանի երգիչների մասին, բայց չեն վախենա այս բառից, սկսեցին սողալ դեպի ռեստորան, ինչ զգացողություն ունեիք, երբ տեսակ այդ պատկերը։ Սա ուղղակի վերականգնում է ինձ համար արդարության,
Ռեստորանը դպրոց է, որը որ կոնկրետ իմ ոճի երաշտի համար շատ է պետք։ Ռաբիս, փոփ երաշտին ռեստորանը շատ պետք է։ Մի գուցե փողնել ինչ որ դերա խաղաց է, որ մարդիկ սկզբից շրջանցել են ռեստորանը, փորձել են առանց ռեստորանի ինչ որ կայանալ, տենց մարդիկ եկան։ Բայց դե հիմա միանշանակ փողն է դեր խաղում, որովհետև բացահայտ ասում են, իրանց կանչում հետ ռեստորան, բայց այդտեղ օգուտ կա իրանց համար շատ բացի փողից, իրանք շատ բան կսովորեն ռեստորանից։ Ռեստորանը ինձ ստիպել է, որ ես ժամանակին հարյուրներով երգեր երգեմ, երբեք չեմ ամաչել դրանից։ Ռեստորանը շատ-շատ ցուցանիշային տեղ է, ռեստորանով շատ բաներ է որոշվում, շատ երգիչներ, ոչ միայն հայ, ամբողջ աշխարհում բոլորը հպարտ եւ ուրախ են եղել, որ իրենց երգը մտել է ռեստորանային երգացանք, որովհետեւ միայն ճանաչված եւ սիրված երգն է մտնում ռեստորանների երգացանք։ Ռեստորանների երգացանքում պատահական երգեր չեն հնչում։ Տեսեք, հիմա գուցե վերաբերմունք է փոխվել դրա հանդեպ, որովհետև հիմա գուցե կրկնվեմ, բայց դաշտին տիրապետելով ես իսկապես հասկացել եմ, որ գումարն է զուտ թելադրում, որ ռեստորանի դիրքը այսօր բարձրացել է, բայց տարիներ առաջ, հատկապես երբ դուք էիք սկսում, երբ դուք ռեստորանի ամենապահանջված երգիչներից էիք եւ ձեր երաժշտությանը եւ ձեր գործընկերների երաժշտությանը վերաբերվում էին որպես դեմ էժանագին երաժշտությունը հնչում է ռեստորաններում եւ այդ կամահրական վերաբերմունքը միշտ եղել է, այլ հարց է, որ հիմա դուք ունեք անուն եւ բոլորը ձեզ այսպես ակնածանքով, հարգանքով են վերաբերում, բայց եղել են ետապներ, երբ դուք ձեզ վիրավորված եք զգացել։ Ես ինձ վիրավորված չեմ զգացել, ես ընդհանուր առմամբ Ռաբիզը թերագնահատած եմ միշտ զգում, որովհետեւ ճիշտ չեն խոսում, ճիշտ չի ներկայացում Ռաբիզը, ճիշտ չեն ներկայացվել այն մարդիկ, ովքեր ներկայացրել են Ռաբիզը։ Հիմա կստացվի ես կարծրատիպեր եմ ուզում կոտրել, բայց դրանք պետք է կոտրվեն։ Ռաբիզի անուններ են եղել մարդիկ, ովքեր միշտ հնչել են։ Բայց արդյոք նույն Ռաբիզի ներկայացուցիչները հաճախ չեն ներկայացնում այնպիսի երաժշտություն, որի մասին ուղղակի հնարավոր չի դրական արտահայտվել, որովհետև նույն Ռաբիզն էլ, հա, ինքը տարբեր դրսևորումներ ունի, տարբեր մարդիկ տարբեր կերպ են ներկայացնում։ Եթե մենք հիմա խոսում ենք ընդհանուր Ռաբիզի մասին, արդյոք դուք չեք տեսնում, որ նույն այդ Ռաբիզի մեջ էլ կան շատ երգեր, որոնք ուղղակի հնարավոր չի լսել։ Իսկ դուք ինչ եք ուզում եք հավատալու Ռաբիզը անթերիա եւ իդեալ։ Ես չեմ փորձում ասել, որ անթերիա։ Կամ փորձելա ձեզ հավատացնել։ Պարզապես, երբ որ դուք խոսում եք այն մասին, որ Ռաբիզը թերագնահատված է, արդյոք այդ թերագնահատված լինելը պայմանավորված չէ այն աշխատանքներով, որոնք ներկայացվել են մեր մասամբ։ Շատ ճիշտ եք։ Հենց սկզբից ասեմ, որ Ռաբիզներն էլ իրավունք ունեն, ունենալ վատ գործեր։ Ինչպես բոլորը։ Ենք համաձայն եք, չէ՞, որ դասական գործերի մեջ է կան շատ անդուր, անհետաքրքիր գործեր, չգիտեմ, ջազային գործեր, նույնիսկ մեր ժողովրդական, որ ժողովրդականը ամենաակումքային, նա երբեմն անդուր աշխատանքներ լինում են, հիմա բոլորը պարտավոր չեն լավ ստեղծագործել, բայց եթե մեր ժողովրդիկների երգիչները, ովքեր պետական ստատուսի մեջ էին, իրանք ձայնագրվում էին, չգիտեմ, ռադիոյի տան ստուդիայում, դեռ Պուշկինի վրա կար ձայնագրությանը, տեղ նորմալ տեղերում ձայնագրվում էին, Ռաբիզները ձայնագրվում էին իրանց տանը, չգիտեմ, ես ինչի տանը, որակի տարբերությունը շատ էր, չկար մեկը, որ ստուդիայի ես ապակո ես մյուս կողմից իրանց մի հատ ասեր, ես կտորը սենց մի երգի, ես կտորը սենց երգի, ռադիոյում ձայնագրվող երգիչը, որ պիտի ելույթ ունենա, իր ելույթը պիտի ցույց տային հեռուստատեսությամբ, ինքը սիրուն հակնում էր, սխալները շատ էր, եւ ես այն մարդիկ, ովքեր արդար ձևով բողոքում են սրանց կամ նրանց, ընդունում եմ, բայց երբ որ նստում են ու ստից բաներ են խոսում, սա արաբական է, սա թուրքական է, սա ինչ է, այ ցավը տան են, ընդհանրապես լսել ես դու արաբական երաժշտություն, հլը մի հատ գնա լսի, դես ինչ լավ երաժշտություն է։ Թաթա, ես ուզում եմ վերադառնանք ձեր անձին, տեսեք, կան եղել են մարդիկ, որոնք ժամանակին ձեզ կամահրանքով են վերաբերել, երբ դուք դեռ չունեիք անուն, այո, եւ հիմա ամեն ինչ փոխվել է,
Այդ փոփոխությունը ես հենց այդ օրերին եմ նկատել, երբ ես մի գիշերում դարձա այդպես։ Շատ-շատ մարդիկ կային, որ ես իրանց համար ոչինչի արժեք չեմ ներկայացրել, այսինքն ինքը իմ մեջ այդ երկիչին էր տեսնում, կամ այն մի երկը, որ ինքը ուզում է, որ մի շաբաթից հետո իր ամյատ միջոցառումին հնչի։ Ինքը ինձ տարիներով կյանքում սկի բարև չի տվել, մեկ էլ ասում, ախպերս ցավը տանեմ, ընտանիքովը հրավիրված ես իմ տղայի հարսանիքին։ Դուք ամենաբարձր վարձատրվող երգիչներից մեկն եք և տարիներ առաջ առաջիններից էիք, որ սկսեցիք հստակ ռայդերով աշխատել, որոշակի պայմաններով, իհարկե ձեր ռայդերը հիմնականում ոչ թե քմահաճույքներ են, այլ տեխնիկական են։ Երբ ունեցեք քմահաճույքներ։ Այնուամենայնիվ հայկական շուկայում առաջիններից էիք, որ սկսեցիք ռայդերով աշխատել, բավականին բարձր աշխատավարձ սահմանել ձեզ համար։ Ընդվորում ես հիշում եմ, որ դուք մի առիթով նշել եք, որ նույնիսկ ձեր պրոդյուսերը Գրիգոր Նազարյանը չէր հավատում, որ ձեզ կվճարեն այնքան, որքան դուք էիք սահմանել։ Գրիգորին ու պրոֆին, սկզբից իրանց եմ համոզել, հետո նոր առաջ ենք անցել։ Ինչի էդ համաձայն չես, որ նիետ։ Դուք չէիք ասում, արա թատ ջան, ես ինչ ես ասում, ով կտա տես փողը, արա ասում էի ախպեր, պտի տան, որովհետև ես այսքան գնահատում, ես այսքան տալիս եմ իրանց, մի երգեմ թե մի ժամ, ինձ ոչինչ չեմ պահում ես։ Իտեպ ձեր ելույթների արժեքների մասին տարբեր գներ եմ պտտվում համացանցում, ի վերջո կասեք, որքան արժի Թաթայի այդ ելույթը։ Մեծ հաճույքով, բայց իրավունք չունեմ, որովհետև իրավունք չունեմ ոչ թե ինձ Գրիգորը կամ իմ ընկերները իմ իրավունքը սահմանել, ոչ։ Սա գործնական բնույթակրում։ Կան ծախսեր, կան ցանկություններ տարբեր։ Հիմա մարդկա ասում է, ուզում եմ էս, դա թանկ է։ Մարդկա այսքանն է ուզում, դա էլ էժան չի, բայց դրանից էժան է։ Ես ավելորդ չեմ ուզում, բայց ավելիին ձգտում եմ։ Չեմ ասում ավելի շատ փող։ Ավելին, ինչ կարող եմ անել, ավելին անեմ։ Դրանից էլ գալիս է մնացածը։ Ավելին այցեր, ավելի շատ փող է։ Ես ավելորդին եմ դեմ, ավելորդ չեմ ուզում ոչ մի բան։ Որն է ամենամեծ շքեղությունը, որ ձեզ թույլ եք տվել։ Ես շքեղություններից իրար չեմ, ընդհակառակը, ես շքեղություններից շատ հրաժարվում եմ, օրինակ Գոգորը չի թողի սուտ խոսան, որ մենք երբեմն գնում ենք, որ այդտեղ համերգի ինձ համար պատրաստում են մի հատ սենյակ հյուրանոցում, որ ավելի մեծ է։ Ես երբեմն դրանք փոխում եմ մեր հետեկած մարդկանցից մեկի հետ, ասում եմ, արա ես իմ սենյակը վեկալ քեզ, ես այն փոքրն եմ սիրում, մի հատ փոքր սենյակ հեռուստացույցս լինի, հեռախոսս կողքս լինի, տենց բաներ, ես ճոխություններ չեմ սիրում, բայց հարստություն սիրում եմ, աղքատություն չեմ սիրում, աղքատություն չեմ կարծում, որևէ մեկը սիրում է, և չեմ էլ ուզի, որևէ մեկը սիրի։ Ես այն ժամանակ, երբ որ ոչինչ ինձ չէի կարող թույլ տալ, նույնիսկ չգիտեի, թե ինչեր կա։ Իմ մանկության երազանքը եղել է գազ 24-ը կամ 06-ը, այնել, երբ որ ես արդեն ունեի հնարավորություն, ոչ 24-ն էր մի բանի պետք, ոչ 06-ը։ Ինչ մեքենա եք վարում հիմա։ Հիմա ես վարում եմ Մերսեդես։ Մեկ-մեկ կատակով ասում եմ, ռաբիզը ինչ պիտի քշի։ Թաթա, ինչպես ստացվեց, որ մի հիթով աստղ դարձած մարդը չմնաց մի հիթի աստղ, որովհետև մենք այդ պատմությունն էլ շատ ենք տեսնում, հա, որ մարդը մի երգով աստղ է դառնում և հետո անընդհատ հետ է գնում դեպի այդ մի երգը։ Դուք տարիներ շարունակ թողարկում եք նոր երգեր և այդ նոր երգերի մեջ նաև փոփոխություններ եք անում, օրինակ երբ դուք 3-3 ռեփ խմբի հետ նախորդ տարի հանդես եկաք զուգ երգով, շատերի համար անսպասելի էր, միաժամանակ դա ձեր ոճից դուրս ստեղծագործություն էր և երիտասարդությունը դեպի ձեր լսարան գրավելու փորձ կարծես լիներ։ Ուզեցել ենք նորից նոր երգ, ուզեցել ենք նորից նոր հիթ, ավելի շատ գրգրել է մեզ այդ վիճակը, ցանկացել ենք նոր բաներ, չենք ցանկացել հնի վրա նստել։ Հետո քանի որ ես ինքս եմ գրում իմ երգերը, արդեն ժամանակը ինձ ստիպում է էլի, ինչ տեսնում եմ, գրում եմ, ամեն գրածս չի, որ ձայնագրում ենք ու հանձնում ենք հանդիսատեսի վայելքին։ Այն ժամանակ, երբ ես նոր էի սկսել, այտենց մեծ մրցակցություն չկար, ավելի հեշտ է, հիմա մրցակցությունը շատ է, հիմա շատ են երգիչ երաժիշները, երգչուհիները,
Մինչ այլոց ասեմ, որ շատ հավանում եմ ես լիքը գործեր մեր երիտասարդների, շատ-շատ, սիրում եմ բոլորին, անգարծ որովից է մեկի մտքով չանցնի, թե ես կարողա ինչ-որ մի հատ դիրքից կարողա իրանց մասին խոսամ կամ ես բոլորին համարում եմ իմ նման, ինձ էլ համարում եմ իրանց նման, երաժիշտ ենք, երգիչ ենք, ուզում եմ, որ բոլորը իմանան, որ արվեստի մարդիկ նման չեն մյուսներին, արվեստի մարդիկ մի փոքր, չեմ ուզում ասել, թե արվեստի մարդիկ ավելի լավն են կամ վատը, ավելի բարձր են կամ ավելի, չէ, բայց ուրիշ են, որ ազգը հասկանա, որ արվեստի մարդիկ ուրիշ են, ինքը իր արվեստի հետ կսկսի ավելի հետաքրքիր վարվել, պետք է ընդհանրապես արվեստի հետ դուքով խոսել, որպեսզի շատ մտերիմ չլնենք արվեստի հետ, որ ինչ ուզենք անենք արվեստի հետ. Պետք է արվեստին ակնածանքով վերաբերվել, արվեստագետին նույնպես, կլինի դա ռաբիզը. Դուք արվեստագետ եք? Ես արվեստի աշխատող եմ, և ես տարիները ինձ հնարավորություն են տվել որոշ չափով գիտելիքներ ձեռք բերել արվեստի մասին. Ինքս ինձ արվեստագետ կամ բանասեր կամ երաժշտագետ չեմ համարում, բայց զբաղվելով երաժշտությամբ, զբաղվելով ստեղծագործական աշխատանքով, վերջի վերջո ինքս ինձ ձեռքը գրիչս վերցնում, թղթի վրա գրում եմ. Տարիների ընթացքում ես շատ բան սովորել եմ, շատ բան գիտեմ արվեստի մասին, բայց ես արվեստագետ չեմ, ես արվեստի աշխատող եմ. Работник искусства. Раб из. Раб из. Թաթա, եւ ամփոփելով ուզում եմ անդրադառնանք նաեւ եթե նայում ենք ձեր կյանքի ճանապարհին սկզբից մինչև հիմա, փոխվեց եւ ձեր կենցաղը եւ հայտնիությունը ձեզ բերեց աստղային կյանք, եւ երբ դուք սահմանեցիք, որ չէ, ինձ պետք է վճարեն այսքան, դուք արդեն ինչ որ առումով դարձաք թելադրող, և այս ամենին զուգահեռ դուք ձեռք բերեցիք անուն, չմնացիք ուղակի ռեստորաններում երգող երգիչ, այս ամեն ինչը ինչպես փոխեց ձեր կյանքը, ու այս ընթացքում Թաթա մարդը ինչպես փոխվեց? Ես փորձել եմ չփոխվել, ճիշտ ասած, ավելի ճիշտ չեմ փորձել չփոխվել, ես ոչ մի բան չեմ փորձել, ես չեմ փոխվել, ես չեմ կարող փոխվել. Ոնց փող, ասենք երկու կոպեկ փող կա ջեբս, հետո այն մի ընկերոջս վերևից նայեմ, չեմ կարա տենց, վաղ այդ փողը կծախսեմ, կվերանա, կգնա, հետո ինչ եմ իրան պատասխան տալու, բայց չի ասի, այդ տղա, դու չէիր, որ տենց էիր, իմ բոլոր ընկերները գիտեմ, որ ես չեմ փոխվել, ես կարող էի արմատապես փոխել իմ ընկերներին նույնիսկ, կարող էի բոլորովին ուրիշ միջավայր ստեղծել ինձ համար, կարող էի օգտվել ինձ ընձեռած բոլոր հնարավորություններից, ամենաբարձր աստիճաններում, ամենաբարձր ատյաններում կարող էի ունենալ ընկերներ, բարեկամներ, շրջապատ, բայց հարգելով ամենաբարձր ատյանները նույնպես ես չեմ ձգտել ընկերանալ մարդկանց հետ պաշտոնի, փողի կամ մի բանի, ընդհակառակը նույնիսկ միգուցե արհեստական ձևով ինձ հերոյ եմ պահել, նույնիսկ մի փոքր էլ մեղավոր եմ երևի, որ հերոյ եմ ինձ պահել, բայց երբեք չեմ կարողացել ես ընկերություն ստեղծել փողի կամ մարդու պաշտոնի հիմքի վրա, ես մարդկանց սիրում եմ, տատիս ասում էր, ընդհանրապես որ վախից բանից խոսում էին, որ ասում էր մարդուց կյանքում չվախենաս, ինձ ասում է, մարդկանց իրանց պապիներն ու պապաներն են խորհուրդ տվել, ինձ իմ տատիներ ասում, ասում է, կյանքում մարդուց չվախենաս, մենակ մարդուն սիրի, որ սիրում ես մարդուն էլ վախենալու բան չունես իրանից, ես ուզում եմ սիրել, ես ուզում եմ սիրելով ապրենք բոլորս, որովհետև դա շատ է հեշտացնում, արդեն մարդը հատուկ անուն է, բայց մենք շփման մեջ ինչքան հասարակ լինենք, այնքան ավելի հեշտ կլինի, ես տենց եմ սիրում շփվել, հասարակ, պարզ, ինքս պարզ հասարակ մարդ եմ և սիրում եմ պարզ հասարակ մարդկանց։ Թաթա, շնորհակալ եմ շատ այսօրվա զրույցի համար, շնորհակալ եմ, որ ներկայացրեցինք պարզ հասարակ Թաթային, զրույցի սկզբում, որ վախեցաք մի փոքր ֆորմատից, կարծում եմ հասկացաք, որ վախենալու չէր, ուղղակի ձեր հարցազրույցներից որոնք եղել են։ Ինձ դուր եկավ, մենակ չգիտեմ, ես
Ոչ բոլոր հարցերին եմ կարողանում 100% անկեղծ պատասխանել, որտեվ երբեմն լինում են հարցեր, որոնց ճիշտ պատասխանելիս միգուցե սխալ օրինակ կարող եմ ծառայել երիտասարդներին։ Ես պատասխանատու եմ, ես գիտեմ ընդհանրապես ինչ եմ ինձ ներկայացնում իմ երկրում, իմ ազգի մեջ, գիտեմ իմ ճանաչման չափը, գիտեմ մարդիկ ինձ ինչպես են վերաբերվում, և դրա համար շատ եմ վախերում սխալվել, սխալ բաներ ասել։ Բայց միաժամանակ նորից ուզում եմ բոլորին հիշացնեմ, որ մարդիկ անսխալ չեն, իսկ ես անսխալների մեջի ամենաշատ սխալվածն եմ։ Իրականում յուրաքանչյուրս ունենք անկեղծության մեր չափաբաժինը, և դա բացարձակ լինել չի կարող։ Միգուցե այդպես է։ Շնորհակալ եմ շատ։ Ձեզ էլ շնորհակալություն։